30-ամյա Նոնա Յուրդինյանի և 52-ամյա Հայկ Հակոբյանի կյանքը 44-օրյա պատերազմից հետո անգույն դարձավ։ Հիմա ոչ մեկս էլ չեն կարմ համակերվենք այդ մտքին, որ վերջ է, Լևոնը տուն չի գալ։ Միշտ կողքից հույս են տալի, որ ապրիկոն է հանում քո փոքր տղայի, ինքն էլ կդառնա Լևոնի նման։ 19-ամյա Լևոնի մահից հետո ընտանիքին ապրեցնում են նրա մասին հիշողությունները և որդու աճյունի մոտ տված մոր խոստումը։ Իրա դիակի վրա խոստում տվի, որ եղբորը գոնե մինչև 20 տարեկան կհասցնեմ։ Ամեն անգամ այդ բառերը հիշելով ինձ մեջ ուժ եմ գտնում, որ պիտի ապրեմ, դեռ երկու երեխա էլ ունեմ։ Նոնայի և Հայկի զինվոր որդու մահվան, Լևոնի մասին հիշողությունների, ընտանիքի ներկայիս խնդիրների և ապրեցնող հուշերի մասին մենք կխոսենք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Իր հետ տարավ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Լևոնի հետ կարծես հենց այդ առավոտ եք հեռախոսազրույց ունեցել, վերջին հեռախոսազրույցը հոկտեմբերի 6-ի առավոտյան է եղել։ Ինչից էիք խոսում, ինչի մասին էր պատմում, ինչից էիք հարցնում դուք որդուն։ Մինչ այդ Լևոնս վիրավոր էր, երբ զանգեց, հարցրեցի, ասի տղաս, ճիշտ է, որ դու վիրավոր ես, ասաց, չէ մամա, ոչ մի բանի մի հավատացեք, նման բան չկա, ամեն ինչ նորմալ է, ուղղակի ասաց, ճակատիս գրված է, որ չեմ գալու ու վերջ, եթե սաղ մնացի մամջան, կզանգեմ, ձեզ լավ նայեք, քույրիկիս հետ էլ խոսամ ու գնամ ծառայությանս, դա էր վերջիս խոսակցությունը։ Ինձ ինչպես է լուր հասել, որ ինքը վիրավորվել է, որ դուք հարցրեցիք այդ մասին իրան։ Հարևաններն էին ասել, ճիշտ ասած ես չէի հավատում, հետո ընթացքում անթատ ինքը որ զանգում էր, նենց էր իրան պահում, որ ոչ մեկս չիմանայինք, որ վիրավոր է։ Ինչ վիրավորում էր ստացել, որ դեռ շարունակում էր մարդի դաշտում լինել։ Սրտիտակից մի սանտիմ, երկու ներողություն, երկու սանտիմ ներքև վիրավորում էր ստացել։ Ստեփանակերտի հոսպիտալում պարկած է եղել։ Մեր Մասիսի քահանաներից Տեր Եզնիկ քահանան, որ գնացել էր զինվորներին օրհնելու, այնտեղ տեսել էր իմ տղայիս, այն պահին, որ քույրն ասել է ծնողներիդ, ինչի չես կանչում, որ գնք ես տուն տանեն, դու ծնողական խնամքի կարիք ունես, ասել էր, թող մամաս չիմանա, որ ես վիրավոր եմ, եթե պետք է ինձ ուղարկեք դիրքեր, վիրակապել էին ուղարկել դիրքեր, ասում է, ես մոտիկացա իրան, ասի, Լևոն ջան, տվյալներ, կոնտակտներ տուր, ես կապնվեմ ծնողներիդ հետ, թող գանք ես տանեն, տղա ջան, ասեց, չէ, մամաս թող չիմանա, որ ես վիրավոր եմ։ Հետո հարևաններն էին անընդհատ հարցնում, Լևոնից խաբար ես, Լևոնը ոնց ասում է, ինչ պատահ է, որ անընդհատ այդ հարցը տալիս եք, ասին վիրավոր է, ասի չի կարող պատահ, ինքը ինձ հետ երբ խոսացել է, ամեն ինչ նորմալ է եղել։ Իսկ դուք որպես մայր չզգացիք, որ մի բանի իր մոտ… Ես զգացի, սիրտս անհանգիստ էր, բայց ոնց որ ես ինքս էլ չհավատայի, անընդհատ մեր մայր ու աղջիկ իրար հետ խոսում էինք, ասում էր, մամ, իմ սիրտն էլ անհանգիստ, բայց որ խոսում եմ Լևոնի հետ, ասում է, նորմալ է, նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Ու ցավոք բացարձակել նորմալ չէր, 6-ին, մի քանի ժամ անց, հոկտեմբերի 6-ին, պարզ դարձավ այն, ինչ փոխեց այս ընտանիքի մի ամբողջ ճակատագիր։ Հայկ Հակոբյանը ձեր ամուսինը Լևոնի հայրն է, խոսել մեզ հետ, եկեք լսենք նրան։ Ես միշտ էթում էին, դե աշխատանք էին կատարում, հարևանները էթում էի, իրանց հետ կանգնում էի, այդ որը չեմ տարօրինակ թված, ծաղթողին գնացին, իրան գիտեին, որ իմ երեխան զոհվել է, համարձակություն չէին կարում ասեին, հա այդ որ մի տեսակ այն չէր, ոնց որ տխրություն ուներ սրտիս մեջ, բայց էլի հույսերս չէի կտրում։ Որթողեցին գնացին ես այդ խաչքարի մոտից իչա, մոտիկանում էի ստե ռացիով մեկը կայնաց էր հոստիկանի շորերով, ձի հարց տվեց, ասեց, ստեղ ես ապրում, եղբայր ասի, հա, ասի, ինչ կա, ասեց հետ նույն, ես որ պրացի արդեն 3-4 մետր վերա զինվորական շոր տեսեղ, ասի, չասես ընձ
մոտիկանում էր քայլ, ես էտի գիտեղ։ Բերանը որ բացեց, թե ու նոտսան իրա բերանը պակեց է ասեց, բերանը պապանց պիչ ասեց, գրկախարը գրկեց ընձե ասեց, կաջարեմ զինբոր ես տվա։ Որ ներս մտա էլ հոշին բան չէի կարում արտահայտվել։ Նայեցի կնոջս աչքերին, ոնց կասես այդպես բուրը մուրը, սիրտս կտոր կտոր էր նա։ Ասի զինվորդ գալիս է դիմավորի, ու ավելի նորդ ոչ մի բան էլ չեմ հիշում։ Իրականում նման իրավիճակներում նույնիսկ բարերն է դժվար գտնելու։ Ձեզ շրջապատող բոլորն ասում են, որ դուք այդ օրվանից հետո բոլորդ ընտանիքում շատ եք փոխվել և ցավոք ոչ դեպի լավը։ Նոնա, ով համարձակվեց ձեզ որդու մահվան լուրը հայտնել, ի վերջո ուժ գտավ ձեր ամուսինը դա անելու։ Չէ, չկարողացավ, հարևանը ներս մտավ, տղաս սայթերում ուրիշ ազգանունով էր գրված, մտավ ներս, երեխու անունը հարցրեց, ասեց երեխեն ում ազգանունով ա գրված, ասի իմ Յուրդինյան, խփեց գլխին, դուրս եկավ, մի 5 րոպե հետո կողքիս հարևանը երկու կին հարևաններով ներս մտան, այդ լացի այդ ձայնից ես դուրս եկա, այդ ընթացքում իրա տղա թոռնել էր ծառայում, մտածեցի իրան ապան պատահել, դուրս եկա, որ ասեց քեզ պինդ պահի, արդեն մտածեցի, որ Լևոնս չկա։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabats.lusamutner.com կայքում։ Մեր նկարանող խումբը այն բացառիկներից է եղել, ում նրանք վստահել են խոսելու ու ոչ միայն խոսելու, այլ նաև մեզ ուղեկցել են Լևոնի այդ հուշարձանի մոտ երկուսով, մենք նրանց հետ այնտեղ եղել ենք, եկեք տեղափոխվենք այդ հուշաքարի մոտ։ Պետության կողմից տված աջակցությունով կառուցել եմ իմ փողոցում Բաքու փոքրիկ հուշահամալիր, ամբողջ օրս գրեթե անցկացնում եմ Լևոնիս մոտ, հարևաններով, իր եղբայրով, քույրիկով, ծնողներով գալիս ենք, նստում ենք, խոսում ենք իրա հետ, մեծ ժամանակ եմ անցկացնում Թեթևանում։ Դու կաս մեր մոտ, դու մեր հետ ես միշտ իմ տղա, առանց քեզ կյանքս լրիվ անիմաստա, բայց քանի որ խոսք եմ տվել քեզ, որ քո աղբորը, քո սիրած աղբորը պիտի հասցնեմ իրա նպատակին, ձգտում եմ ամեն կերպ անեմ, որ քո ուզած ձևով մեծանա քո աղբերը։ Քո պապան լուր ա դարձել քո մահից հետո, թե առաջ խոսում էր, թե առաջ վիճում էր մեր հետ, հիմա այդ ամենը լրիվ կորել ա, միշտ տխուր, այն կարոտը իրա մեջ խեղտելով, թե ես գալիս եմ, լացում եմ, գոռում եմ, հանգստանում եմ, ինքը գիշեր ցերեք քո հետ ա, նույնիսկ քո գերեզմանին չի կարում գա, ասում եմ խի, արի գնանք, ասում ա չենդեղ, ես մարջուն եմ թաղած, իմ Լևոնն իմ հետ ա, իմ Լևոնը գալու ա, միշտ այդ հույսով ապրում ա քո պապան, որ մի օր դուռը բացելու ես ու տուն ես մտնելու։ Եթե անկեղծ լինեմ բոլորիդ հետ, ապա ինձ մոտ առնվազն վաղուց նման հոգեվիճակ չի եղել, շատ ենք հավասար ծնողների հետ լացել և ես տաղավարում և բացրտովի տաղավարում, բայց մի տեսակ ամեն մեկս մեր հերթին ոնց որ վերապրած լինեինք արդեն, դա հիշողություն էր, որ ցավ էր պատճառում, բայց պետք է ուժ գտնել և հենց նրանց համար ապրել, որովհետև ուղղակի չենք կարող այսպես Լևոնի հետ վարվել, գիտեք, ես վստահ եմ, եթե Լևոնի մասին մենք խոսենք նրա ծնված օրվանից, մինչև բանակ ճանապարելը և մինչև հոկտեմբերի 6-ը, ամեն մի վարկյանը կպատմեք նրա ուրախություններով, նրա բաց երեխա լինելով, նրա ջիգարով լինելով, հիմա ինձ համար նայում եմ ձեզ,
ու հասկանում եմ, որ հերոսական ընտանիք եք, բայց տիկին Նոնա, դուք գիտեք, որ գլուխը բարձր պետք է նստեք, որ Լևոնը ամեն ինչ արել է, որ դուք այսօր ձեր մյուս երեխաներին փոխանցեք, թե որն է ճիշտը կյանքում, որն է ընկերասիրությունը, որն է հայրենասիրությունը, ձեզ ոչ մի բառ հիմա չի մխիթարի, ես գիտեմ, բայց ամեն դեպքում կա մեկ գիծ այս ամենի մեջ, այդ մեկ ուղությունը Լևոնի հետքերով քայլելն է, Լևոնը ունի սիրելի եղբայր, այսինքն ձեր կյանքի իմաստը, երբ որ Լևոնի հետ զրուցում եք, որ քեզանից հետո կյանքս անիմաստ է դարձել, դա էլ պետք է խմբագրվի, որտեվ Լևոնի թողած ավանդը դուք հիմա մեզ եք փոխանցել, հիմա մենք Լևոնին զգում ենք, ես տեսնում եմ, որ ինքը ժպտեր էս երեխա, ես տեսնում եմ, որ ինքը հումորով մեկնա, ես տեսնում եմ, որ ընկերների հոգինա, դրա համար մենք իսկապես պետք է այս ամեն ինչը այնպես կառավարենք, որ չլինենք Լևոնի հետևից լացող, այլ Լևոնին ապրեցնող։ Լույսը բացվում է Լևոնով, օրս մտնում է Լևոնով, ամբողջ տան մեջ ինքն է, ինքը իմ համար կենթանի է, ինչքան էլ ապրեմ մեկը, ինքն ինձ հետ է, բազում երազանքներ ուներ, որոնք շատ կիսատ մնացին, միշտ ասում էր մամ, ամեն ինչ լավ է լինելու չտխրես, որ գամ պապայիս թե ու դիկունք եմ լինելու, տունը սարքելու եմ, ու ինքը միշտ պատկերացնում էր, որ չի գալու, դա այդ իրա վերջն էր լինելու, նույնիսկ իրա վերջին խոսակցության ժամանակ, երբ հոկտեմբերի 6-ին առավոտյան 7:20 պակաս ինձ հետ խոսած, ասաց, «Մամ, ասաց, երկար չեմ կարող խոսեմ, բայց մի բան եմ ասում, ճակատիս գրվածա, որ տուն չեմ գալու, թե սաղ մնամ կզանգեմ», այդ վերջի ձայնն էր, վերջին շունչն էր իրա, որը զգացել եմ, մինչև մահանալը ինքը ստացել է Քաջարի մարտիկ կրծքանշանը, որպես լավագույն զինվոր, դեռ 4 ամիսը չլրացած, իրան տուն ուղարկեցին, բազմաթիվ պատվոգրեր ունի, շքանշան ունի, զոհվելուց հետո Արցախի նախագահ մեդալն իրա ուղարկեց, սրանք իմ համար բոլորովին կապ չունեն, Երանի ինքը գար, բայց սրանք ոչ մեկ չլիներ։ Իսկապես, գիտեք, ես հասկանում եմ, կորուստը շատ ծանր է, բայց միգուցե տեսեք, մենք այստեղ նստած ենք և այդ ահասարսուր դեպքը տեղի ունեցել ձեր ընտանիքում և անգամ դրանով մենք ապրում ենք, բայց այնուհանդերձ կարողանում ենք խոսենք, հասկանում ենք, որ շատ դժվար է, որ դուք համակերպվեք, որովհետև ըստ էության հոգեբանը արդեն տեղին նշեց, որ սուքը ըստ էության հաղթահարում են ոչ թե սքով, դա կյանքի սկզբունք է, որովհետև մենք փոխկապակցված ենք մեկս մյուսի հետ, դուք փոխկապակցված եք ձեր երեխաների հետ, դուք անգամ մեր հետ եք փոխկապակցված, որովհետև դուք գալիս եք այստեղ, բերում եք իհարկե հույզերով, այսպես ասած վարակում եք, ես հասկանում եմ, դա շատ ծանր է, շատ դժվար է, բայց այնուհանդերձ, ինչպես մեր փորձագետները նշեցին, հենց Լևոնի նպատակը նա չէ, որ մենք շարունակենք սկալ, և որևէ զոհված զինծառայողի նպատակը նա չէ, ընդհակառակը նա կուզենա, որ մենք ավելի առաջ գնանք և իր սահմաններով ավելի ուրախանանք, որպեսզի հետագայում նման կերպ կարողանանք նաև տարածել մյուսների վրա։ Տիկին Նոնա, մեր նկարահանում խմբին նաև ծանոթացրեցիք ձեր տան պայմաններին, տունը գտնվում է Մասիսում։ 23 տարի ապրել եմ այս բնակարանում, այս տանը, որը իհարկե տան նման էլ չի եղել, այս սենյակը հատուկ կառուցել ենք փոքրիկ իրա անկյունը, որ միշտ թե ցերեկ, թե գիշեր ես լինեմ իրա կողքին, այս սալն էլ առաջ շատ վատ վիճակում ա եղել, ոչինչ չի եղել, պատալոգը անընդհատ ջրերը կաթում էր, մեր ուժերով էլ ինչ-որ չափի վերանորոգել ենք, ծամեր ննջարաննա, այստեղ մենք ամուսիններով ենք քնում,
ստացվում է, որ ամուսինս են տեղակնում, որտև անընդհատ տղայի հետ է, հիշողություններով չի կարողանում։ Ես ու երեխաներս ենք էստեղ քնում։ Պատերն էս վիճակում են քանդած, ամեն տարի ամուսինս շինարարություն է անում, բայց խոնավության պատճառով հեսասախ քանդվում են։ Բոլերն էլ կանգնում ես, իջնում ես ներքև։ Ատուհանները վատ վիճակում են, հնարավորություն չունենք փոխելու։ Սա Կուխնյան է, որը նորից նույն վատ պայմաններում է, տանիքից կաթում է, խոնավ է, հատակը բիտոն է, գազօջախը բնական գազ չի, բալոնով գազ է, էլի բարերարների օգնությամբ է գազը բերված։ Պատերը խոնավ է, երբ ծմերը գալիս է, այս ամբողջ պատերը ջրի մեջ, հատակը նույն վիճակում է։ Ես ուզում եմ դուք իմանաք, որ դուք կյանքով եք վճարել այս մեր հայրենիքի, այդ մի բուր հայրենիքի համար, որ ունենք։ Ու տեսեք, հարևաններն ասում են, որ ընտանիքը փակվել է ներսում և չի շփվում։ Իսկ ինչ են անում այդ համայնքի բնակիչները։ Գիտեք ինչն է հետաքրքիր, տեսեք, դուք հարցրեցիք, դուք շփվում եք ձեր բախտակից ծնողների հետ։ Իսկ ինչու բախտակից, դուք շատ լավ գիտեք այս, որ իրոք նրանք բոլոր իրար հետ են շփվում, որովհետև չգիտես ինչի մարդիկ որոշում են, որ պետք է հեռու մնան, իրանք նույնիսկ բարեկամները ուրախություն են անում և նման մարդկանց չեն հրավիրում։ Ախը, մենք մեր ապրելով պարտք ենք այս մարդկանց և նույնիսկ այդ 10 միլիոն այնչքան է, որ տվել են, այդ պետությունը չի տվել, այդ մենք ենք տվել, ու շատ մարդիկ, ես կուզեմ, որ այդ լսողները, որ լիքը մարդիկ կան, դուք շատ լավ գիտեք, բա պետությունից աջակցություն չեք ստացել, դա այդ ինչ մի մեծ բան է, ոչ մի մեծ բան չի, դա մի կաթիլն է այդ ծովի, որ արել ենք, և գիտեք, ես պապակցվել է, չէ իմանում։ Գիտեք, պարոն Մուրադյան, որքան ես շատ եմ լսել, եւ Տիկին Մեյրաբյանն էլ եւ իրենք էլ են ունիսկ շատ լսել այդ բառերը, հասկանում եք, չեն մտածում, որ ինչ եմ այլ, ես աշխատում եմ, ինչ որ հարկեմ վճարում իմ հայրենիքի համար, հա, ես աշակերտներից իմ հասանելի խոսքը հասցնում եմ, բայց ես մարդը եւ նման շատ մարդիկ իրենց կյանքով եմ վճարել ես երկրի համար, ամենաբարձր գլխովը դուք պետք է քայլեք, ամենաշատ իրավունքի տերը դուք եք ես երկրում, ցավոք մեր նմանները չեն դա հասկանում, լավ կլինի ես հաղորդումը նայելուց շատ մարդիկ մտածեն, որ այդ եռաբլուրը ձերը չի, դա մերն է, մենք ենք պատասխանատվություն կրելու և կներեք մեզ ես ամեն ինչի համար, որ թույլ ենք տալիս դուք ցածր գլխով քայլեք։ Ինձ համար շատ կարևոր է, որ ամեն մեկս մեր հերթին հասկանա, թե որքանով ենք մենք պարտք, որքանով ենք մենք պարտական նման տեսակ ընտանիքներին, ծնողներին, ամեն մեկս իր հերթին և բոլորս միասին։ Ես շնորհակալություն եմ հայտնում վստահության համար և այս երեկոն մեզ հետ անցկացնելու համար։ Եվ վերջում խոսքս իհարկե ուղղում եմ բոլորին, ովքեր մեր հեռուստադիտողն են իրենց համարում։ Եթե հնարավորություն ունեք, ապա աջակցեք այս ընտանիքին, եկեք միասին վարպահենք Լևոնի հիշատակը նրա ծնողներին ժպիտ պարգևելով և նրանց մի քիչ ավելի սոցիալապես ավելի լավ տեսնելով։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, անպայման կհանդիպենք, ցտեսություն։